Բարև ձեզ, Հայաստանի տնտեսական տարին ամփոփելիս մի քանի կարևոր ցուցանիշ կա, որ աչքի են ընկնում, այդ մասին, ինչպես նաև տնտեսության ընդհանուր արդյունքների մասին այսօր կզրուցենք Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի վիճակագրության ամբիոնի վարիչ տնտեսագետ Արմենք Թոյանի հետ, որոնք տեսնում շնորհակալ եմ, որ եկել եք։ Ավարտված տարվա ոչ բոլոր ցուցանիշներն են արդեն վերջնական, դեկտեմբերի ցուցանիշներին ենք դեռ սպասում, բայց եթե ընդհանուր առմամբ տարին ամփոփելու լինենք, այն հաջողված էր տնտեսության տեսանկյունից, որքանով էր հաջողված։ Եթե զուտ թվերն ենք դիտարկում, պետք է արձանագրենք, որ ունենք երկնիշ տնտեսական ակտիվություն, տնտեսական ակտիվության ցուցանիշը նոյեմբերի համար 14.4% է, և եթե համատում ենք, թե ինչ կարող էր լինել, եթե հաշվի առնենք այս աշխարհաքաղաքական իրողությունները, ռուս-ուկրաինական պատերազմ և այլն, եթե հաշվի առնենք, որ տարեսկզբին կամ փետրվարին, երբ որ սկսվեց այս, ուրեմն, էսկալացիան ռազմական կանխատեսվում էր 1-2-3% տիրույթում տնտեսական ակտիվությունը, աճը, դրա համատությամբ այո լավ։ Մյուս կողմից պետք է նաև հաշվի առնել, որ այդ աճը գլխավորապես և առաջին հերթին Ռուսաստանից Հայաստան եկած 11,000 այցելուների, նրանց կողմից Հայաստանում ստեղծված պահանջարկի շնորհիվ է, ու նաև այն հանգամանքի, որ Ռուսաստանում արմատյան պատժամիջոցների հետևանքով իհայտ են եկել շուկայական զգալի ազատ խորշեր, և այդ խորշերը նաև մեր ընկերությունների կողմից բարեհաջող կերպով լրացվում են։ Նմանատիպ գործոնների հաշվին, ոչ այսպես բնութագրական մեր տնտեսության համար, մենք կարողացել ենք այս բարդ իրողության պայմաններում համատաբար անկորոս դուրս գալ և նույնիսկ այսպես երկնիշ տնտեսական ակտիվություն արձանագրել։ Ոչ բնութագրական, նկատում եք, որ ամեն տարի չէ, որ այսպես լինում է և լինելու է առասել։ Այո։ Մի քանի ցուցանիշ հանեցի Կենտրոնական բանկից, Ռուսաստանից Հայաստան փոխանցումները հունվարից նոյեմբեր 3 միլիարդ դոլարից ավելի են, մինչդեռ նախորդ տարվա 21 թվականի ամբողջ տարվա ընթացքում դրանք 865 միլիոն էին, ու 3-3.5 անգամ ավելացել են, նույնիսկ դեկտեմբերը չհաշված, և զուտ ներհոսքը արդեն աշխարհի երկրներից դեպի Հայաստան 2 միլիարդ 281 միլիոն դոլար մինչև նոյեմբեր, էլի նախորդ տարվա ամբողջ տարվա համեմատ 2-2.5-3 անգամ ավելի աճ է գրանցվել, սա ինչպես է ազդել Հայաստանի վրա։ Միայն Ռուսաստանից, ուրեմն ապրիլ-նոյեմբեր ամիսների ընթացքում 22 թվականի զուտ ներհոսքը այնքան է, ինչքան որ նախորդ 3 տարիների ընթացքում բոլոր ուղություններով ներհոսքի ծավալ։ Եթե պարզ հաշվարկ կատարենք, և ինչ է իրենից ներկայացնում 14% տնտեսական աճը, կամ ինչ բացարձակ ավելացում է ենթադրվում ՀՆԱ-ի պարագայում, մենակ եթե նեն, ուրեմն, բյուջեի մեջ նայեն, բյուջեի թվերը 23 թվականի, որոնք որ հաստատվեցին, և որտեղ արդեն մասնակիորեն արտացոլվել էին այն դրական իրողությունները, որոնք որ կային, բյուջեում 22 թվականի համար Հայաստանի համախառն ներքին արդյունքի բացարձակ հավելաճը դրամային արտահայտությամբ գնահատված էր 1.2 տրիլիոն դրամ։ Այսինքն այդքանով կավելանա տնտեսությունը, դեռ կճշգրտվի այս թվերը, կարող մի քիչ ավելի մեծ լինի, ականը դա չի, բայց եթե նայենք զուտ նախորդ տարվա համատությամբ Ռուսաստանից Հայաստանի եղած դրամական ներհոսքի, ուրեմն, դրամային արտահայտությամբ այդ մեծությունը, ավելացումը, դա այս 1.2 տրիլիոն դրամի համատությամբ զգալի թիվ է կազմում, եթե դուք ասացիք 3 միլիարդ դոլարի կարգի է, և ավելացումը նախորդ տարվա համատ առնվազն 2 միլիարդի մենք ավելացում ենք, 2 միլիարդ եթե դրամի վերացենք, նույնիսկ ցածր արժևորված դրամի պարագայում կազմում 800 միլիարդ դրամ։ Եթե այդ թիվը հիշեցնեմ, 1.2 տրիլիոնով նախատեսվում է, որ կավելանա 22 թվականի ՀՆԱ-ն։ Այսինքն միայն եթե զուտ ներհոսքը, ներհոսքի, ուրեմն տրանսֆերների ներհոսքի աճը դրամային արտահայտությամբ կազմում է ամենա այսպես համեստ հաշվարկներ 800 միլիարդ դրամ, ապա կարելի է պատկերացնել, թե այդ ՀՆԱ-ի տնտեսական աճի մեջ
transfertnere, ու դրանցով ձևավորված պահանջարկը, ինչ մասնակցություն, ինչ մասնաբաշխումն է։ Դե ամբողջի 2/3-ը մեծ մասը։ Այո, դեռ այստեղ ես հաշվի չեմ առնում արտահանման այն ավելացումը, որը որ կա, օրինակ Ռուսաստան, դեպի Ռուսաստան արտահանում ավելացել է 2.7 անգամ։ Եվ խոսքը նաև այսպես կոչված զուգահեռ արտահանման մասին, երբ Ռուսաստանը ինքը չի կարողանում գնել, Հայաստանի միջոցով է գնում։ Այո, վերարտահանում է տեղի ունենում, բերում են Հայաստան, Հայաստանից դուրս է գալիս։ Օրինակ, ասենք մեքենա սարքավորումների դեպքում արտահանումը Հայաստանից մեքենաների սարքավորումների, երբ որ տարիներ շարունակ 50-60 միլիոն դոլարը չի գերազանցել, այս տարի հունվար նոյեմբերին կազմել է 600 միլիոն դոլարից ավելի։ Այսինքն 12 անգամ ավելացել է, այլ ուղություններով ևս ավելացում կա։ Եթե պարզասենք, դրանք պայեստամասերն օրինակ նույն մեքենաների, որոնք ավտոմեքենաները, հենց նաև ավտոմեքենաները Հայաստանը դարձել է ավտոմեքենաների, այսպես Ռուսաստան։ Ավտոմեքենաների առևտուրը Հայաստանում հունվար նոյեմբերի ընթացքում նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատությամբ ավելացել է 46%-ով։ Եվ մի քանի այսպես ուղություններ կան, որոնք իրենց վրա գրել են հիմնական այդ, այսպես ասած, դերակատարներն են եղել այսպիսի տնտեսական ակտիվության։ Այս փոփոխությունները, այս փոխանցումները, որոնց մասին խոսեցինք, ինչ սպասելիքներ կան սրանց վերաբերյալ 23 թվականին։ Մենք կարող ենք այսօր կանխատեսել ինչ է լինելու։ Սրանց բոլորի հիմքում ռուս-ուկրաինական ռազմաքաղաքական հակամարտությունն է։ Եթե մենք կանխատեսենք, թե այս հակամարտությունը երբ կավարտվի եւ ինչպես, կկարողանանք արդեն ասել, թե այս տնտեսական դրա հետևանքները կամ ազդեցությունը ինչպեսին կլինի ու ինչ ժամկետներ կունենա։ Քանի դեռ չի կարելի ասել ռազմական ակտիվ ֆազը երբ կավարտվի, դրանից է կախված, եթե պատերազմը ավարտվում է, արդյոք անմիջապես ազդեցությունները ավարտվում են։ Անմիջապես չէ, բայց արդեն հիմնական այսպես մասը ամենատարբեր գնահատումներ կան, ամենայն դեպս նույն կենտրոնական բանկի, եթե նաև կառավարության գնահատումները դիտարկենք, համարվում է, որ մինչև 23-ի առաջի կեսը առնվազն այդ ազդեցությունը դեռևս նշանակալի կլինի տնտեսության վրա։ Եվ դա դրական ազդեցություն։ Այո, այո։ Եթե Հայաստանի տնտեսության առանձին ճյուղերին անդրադառնանք, 22 թվականին ճյուղերից աստղը, այսպես ասենք, ծառայությունների ոլորտներ, նույն ռուս այցելուների հետ կապված, մինչև որ կետն է Հայաստանի համար ընդունելի, որ ծառայությունների ոլորտը առանձին շատ արագ աճի։ Այդպես ընդունելի, ոչ ընդունելի բան չկա, ու առավել ևս, քանի որ մենք այստեղ գործում ենք կարճաժամկետ պրոցեսների հետ, դրանք չեն հասցնի տնտեսության մեջ այնպիսի ձևախեղումներ առաջ բերեն, որ մենք ասենք տնտեսության կառուցվածքը դարձավ արդեն ոչ օպտիմալ, ոչ կենսունակ, քանի որ շատ արագ հետ է վերադառնալու այդ պրոցեսները, դրա մասին այս պահին դժվար է ասել, նման ռիսկ չկա ստեղծել։ Ավելի շատ այն ռիսկն է, որ այո, այդ ձևավորված պահանջարկի տակ դու արտադրական հզորություններ ես դնում, դու առաջարկ ես այս պահին ձևավորում, որ այդ պահանջարկը բավարարես, եթե որ այդ պահանջարկը նվազի համապատասխան ձևով, դու արդեն ստիպված ես լինելու առաջարկը ևս կրճատել։ Դե կառուցում ես հյուրանոցներ, որոնք հետո ազատ կարող են մնալ։ Այո, ասենք շինարարությունն ես խթանում կամ այսպես ռեսուրսներ ես ուղում այդ ոլորտ արագացված տեմպերով կամ ինչ-որ այդ քո բնակմակերես փորձում ես ազատես ռուս այցելուներին բանանելու համար, նաև ասենք ֆինանսական հատվածում, այսինքն նմանօրինակ ռիսկեր կան։ Դա հետագայում օրինակ հիմա գործազրկության մակարդակը պատմական վազագույն այսպես մակարդակի վրա 50,000-ից պակաս է գործազրկությունը, այս ուղղությամբ մենք խնդիրներ կունենանք գործազրկների քանակը կավելանալու, այսինքն այո, որովհետև մենք այս պահին այսպես լացիչ կամ ավելյալ ակտիվություն ունենք հատկապես այն ոլորտներում, որոնք զբաղվածության առումով չափազանց խոցելի են։ Նախ ցածր աշխատավարձով աշխատողներ են ներգրավվում, օրինակ ածության հանրահասնդի կազմակերպում այս ոլորտները, հետո ասենք այդ պահանջարկը նվազելու պարագայում այս մարդիկ, որոնք որ ոչ այսպես որակավորված աշխատուժն է, իրենք հետագա խնդիրների առաջ են կանգնել։
Եթե տնտեսության մյուս ճյուղերին անդրադառնանք, պարզավոր ծառայությունների ոլորտին առանձնապես խթաններ կամ օգնություն այս պահին գոնե պետք չի, մյուս ճյուղերից որոնք են, որ պետք են խթաններ, օրինակ գյուղատնտեսությունը, եթե այդպես է։ Եթե նայենք, մենք այս այնինչ որ հիմա տեղի ունենում է, դա պետք է համարենք արտաժամկետ մի հատ process, որը շատ արագ ավարտվելու եւ տնտեսությունը վերադառնալու իր խնդիրներին։ Իսկ հիմա էլ նույնիսկ եթե մենք եւ արտահանումը եւ ծառայությունների ոլորտը ինչն էլ որ դիտարկենք, դրա հիմքում դեռևս շարունակում է պահպանվել մեր տնտեսության գլխավոր այսպես խոցելիությունը, մրցունակության ցածր մակարդակ։ Եվ հիմա կարևորագույն ռիսկի ես մեկնել այն է, որ արտահանման այսպես հիմնական ուղղությունը ավելի ավելի մեծ չափով դառնում է ԵԱՏՄ-ն, պատերազմի ավարտից հետո շատ դժվար կլինի նորից այսպես ասած վերահորդվել դեպի այլ երկրներ, օրինակ Եվրոմիության երկրներ։ Ռուսաստանում արտահանման ծավալներ ավելացել են ասած 2-7 անգամ, Եվրոմիության ուղղությամբ արտահանման ավելացումը ընդամենը 16%։ Այսօր մենք հունվար նոյեմբերին Ռուսաստան արտահանել են 2 միլիարդի ապրանք ծառայություն, Եվրոմիության բոլոր երկրներում 720 միլիոնի։ Եվ եթե ասենք 10 տարի առաջ Եվրոմիություն, Ռուսաստան կամ Եվրոմիություն ԵԱՏՄ մասնաբաժինը մեր արտահանման կառուցվածքում գրեթե հավասար էր, 25-25% էր կազմում։ Հիմա այդտեղ ձևախեղում կա եւ Եվրոմիության մասնաբաժինը, բոլոր երկրների միացյալ մասնաբաժինը 15%-ի կարգի է։ Ընդդեմ Ռուսաստանի, այո, մասնաբաժին արտահանման մեջ 40%-ից անցնում է արդեն։ Մեր արտահանողները նաեւ բողոքում էին դոլարի, եվրոյի փոխարժեքներից եւ կար էսպեսի մի խնդիր. Եթե կենտրոնական բանկը բարձրացնում է դոլարի գինը, մրցունակությունը ապահովում եւ այլն, հակառակը մի կողմից պետք է դժան արտահանողները, մյուս կողմից դժան բոլորը, որոնք գնաճի հետևանքներ են կրելու, բալանսը արդյոք կարողացավ կենտրոնական բանկը պահել մինչև հիմա, եւ պետք է արդյոք քաղաքականության փոփոխություն։ Կենտրոնական բանկը դրամի փոխարժեք չի որոշում եւ բայց միակն է, որ կարող է որոշել։ Կարող է, բայց ինքը բազմից նաեւ հայտարել է, որ ինքը որևէ գործողություն չի կատարում փոխարժեքի վրա ազդելու։ Այսինքն ինքը վերցնում է փոխարժեքի տվյալները, ինչպեսին կլինեն, իր ընդհանրությունը կանխատեսումը, դրա հիման վրա կառուցում է իր դրամավարկային քաղաքականությունը։ Եվ այստեղ մենք, այո, փաստակները տարբեր են, դրանց հետ կարելի համաձայնվել, կարելի չհամաձայնվել, գլխավոր փաստակն այն է, որ եթե դու գնում ես արտահանողների ինչ-որ մի հատվածի օբյեկտիվ խնդիրները լուծելու, ընդառաջելու ուղղությամբ, այո, բայց դրա անխուսափելի արդյունքը գնաճի արագացումն է, եւ գնաճի արագացման դեպքում դրա բացասական հետևանքները իրենց վրա կգրեն արդեն բոլորը։ Այսինքն այստեղ երկընտրան կա, դժում են բոլորը, թե մի մասը։ Այսինքն չայրած փոքրագույնի ընտրություն է կատարվում եւ գլխավոր դրամբանությունը սա է, եւ առավել եւս եթե ուրեմն մենք այսօր արտանագրում ենք արտահանման նման տեմպերով 75%-ի աճի արտանագրվում, դրամի ուժեղացման խնդիրը արդեն թույլ հակափաստարկ է, որ պետք է դրամը թույլացնել կամ ինչ-որ ուրիշ քաղաքականություն իրականացնել, ի վերջո այստեղ երկու ստեք է։ Մենք ունենք ներմուծվող ապրանքներ, որոնք սպառվում են մեր քաղաքացիների կողմից, մեկ, երկրորդը արտաքին պարտքի սպասարկման խնդիրներ ունենք, եւ դրա միաժևորումը բերում է պարտքի բեռի նվազման։ Այսինքն այստեղ մեկ գործոնով դժվար է հիմնավորել կամ շատ դժվար է ասել, որ փոխարժեքը մեր համար լավագույնը կլինի 400-ը, 500-ը թե 600-ը։ Եվ երբ արտահանողները բողոքում էին նույն փոխարժեքից, եթե շատ պարզեցնենք, պետական իշխանությունը ասում էր բարձրացրեք արդյունավետությունը։ Աշխատանքի Հայաստանում արդյունավետության, աշխատանքի արդյունավետության արտադրողականության հարց կա, բայց ո՞ր մասն է դրա լուծման, ո՞ր մասն է պետության մոտ, ո՞ր մասն է մասնավորի մոտ։ Եթե այսպես շատ դասագրքային նայենք, պետությունը այստեղ անելիք շատ չունի։
ստեղծիա մասնավորը բիզնես գործնեությունը ծավալում իր ռիսկով եւ իր շարժառիթը պետք է լինի այնպեսի այնպեսի գործնություն, այնպեսի տեխնոլոգիա կամ մեխանիզմներ կիրառի, որը որ նվազեցնելու է ծախսը։ Եվ ծախսը նվազեցնելու պարագայում է, որ ինքը կարող է մրցունակ արտադրանք տալ։ Եվ այստեղ հենց մրցակցությունը ներքին կամ արտաքին պետք է դրթի, ուրեմն նաև կիրառել այնպեսի մեխանիզմներ, որոնք որ նպաստելու են նաև, ասենք, դրամի արժևորման, բացական դերակատարության նվազման։ Նաև այստեղ մեկ ուրիշ բան էլ կա, գործիք էլ կա, որը հենց կենտրոնական բանկն է առաջարկում, այո, պետք է ուրեմն ապահովագրության որոշակի մեխանիզմներ, գործիքներ ներդնել։ Դա ևս անխուսափելի է եւ այսպես ասեմ, նման իրավիճակներն են հենց դրթում, որպեսզի ձեռնարկատերը մտածեն այդ մասին։ Մենք տեսնում ենք այդպիսի փոփոխության դժվար է ասել, այստեղ ուրիշ հարցեր կա, այս պայմաններում չենք էլ տեսնի, որովհետև պատկերացրեք, ասենք Ռուսաստանը մեծ շուկայում է համար եւ խորշեր են ազատվել, չգնով ուզում ես տարվաճառը եւ քեզ ձեռնտու է, արդեն ի սկզբան է եւ այդ խնդիրը չկա, դրված չէ ծախսեր նվազեցնելու խնդիր, նոր տեխնոլոգիաներ կիրառելու եւ այլն։ Եվ բացի այդ, տարեստարի մեր տնտեսության բարդությունը արտահանման այսպես կառուցվածքում բարդ ապրանքների կամ տեխնոլոգիական լուծում պահանջող այսպես ծառայությունների մասնաբաժինը գնալով նվազում է, եւ ես որ Ռուսաստան Եվրոմիություն այդ հարաբերակցությունը ներկայացրեցի, այստեղ այս խնդիրներից մեկն էլ դա, Եվրոմիությունում արտահանելը շատ ավելի բարդ է։ Այո, բարդ ապրանքներ են արտահանում։ Այո, նաև բարդ ապրանքներ, նաև բարդ ընթացակարգեր, բարդ լուծումներ, այսինքն այդ ուղղությունը խթանելը կամ այդ ուղությամբ արտահանման մեծ ծավալները բերում են նաև նոր տեխնոլոգիաներ, ներդրումներ, բիզնես մշակույթ եւ այլն, որը որ նպաստելու է ձեր նշած խնդիրների լուծմանը։ Եթե մենք ԵԱՏՄ ուղությամբ եւ գլխավորապես Ռուսաստանը ինչ ենք անում, վերցնում ենք, ասենք, դրսից մեքենայի ներմուծում վերարտահանում են կամ այնտեղ ազատ, ասենք, չգիտեմ, ինչ որ արևմտյան ընկերություն դուրս է եկել, տեղ ազատ է մնացել, ստեղից առնում ես, տանում ես, այնտեղ վաճառում ես։ Իսկ քանի թեր չի ցավում, լուծում չեմ կանանում։ Այո, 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 եւ բացի այդ, մեզ մոտ ավանդաբար ընդունված է, որ եթե ինչ որ խնդրի առաջ ես կանգնում, պետք է կառավարությունից պահանջես։ Դա մշակույթի ինչ որ մի էլեմենտ է, դա նաև խորհրդային ժառանգության մաս է գալիս, այն ժամանակ պետությունն էր խնդիրները լուծում։ Հիմա պետությունը խնդիրները չի լուծում։ Ուրիշ բան, որ կարող է որոշ այսպես պոպուլիստական բաներից ելնելով պետական պաշտոնյան չխոստովանի այդ մասին, բայց իրականում դա պետության գործառույթը չի այնպես անել, որ արժանավետությունը, պատկերացրեք, եթե փոխարժեքը արժևորվում է 20%-ով։ Դա նշանակում է, որ քո ապրանքը դրսում թանկանում է 20%-ով։ Այդ չափով պետությունը կարող է սուբսիդիա տրամադրել կամ ուրիշ որևէ այլ աջակցություն տրամադրել, որը որ հավասարակշռել է, ոչ չի կարող։ Ինչքան էլ որ այսպես այդ մասին դրական խոսակցություններ լինեն, դրանք բոլորը ավելի շատ ցանկությունների կամ պոպուլիստական ինչ-որ հայտարարությունների ժանրից է։ Շնորհակալություն։ Մեսսեջ։ Զրուցում ենք տնտեսագետ, Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի վիճակագրության ամբիոնի վարիչ Արմենք Թոյանի հետ։ Ինչ պետք է իմանալ աշխատանքի ընդունվելիս։ Եթե դուք նոր եք սկսում ձեր կարիերան, ապա շատ կարևոր է, որ իմանաք, թե ինչ աշխատանքային իրավունքներ ունեք։ Իրազեկված լինելը կարևոր նախապայման է, որ հետագայում կարողանաք պաշտպանել ինքներդ ձեզ։ Ահա մի քանի կարևոր դրույթներ։ Աշխատողի եւ գործատուի միջև աշխատանքային հարաբերությունները ամրագրվում են աշխատանքային պայմանագրով կամ տրվում է հրաման։ Աշխատանքային պայմանագիրը համաձայնություն է աշխատողի եւ գործատուի միջև, ըստ որի աշխատողը պարտավորվում է գործատուի համար կատարել որոշակի մասնագիտությամբ որակավորման աշխատանք, պահպանելով աշխատավայրում սահմանված աշխատանքային կարգապահությունը, իսկ գործատուն պարտավորվում է աշխատողին տրամադրել պայմանագրով որոշված աշխատանքը, վճարել նրա կատարած աշխատանքի համար պայմանավորված աշխատավարձը եւ ապահովել Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ այլ նորմատիվ իրավական ակտերով, կոլեկտիվ պայմանագրով, կողմերի համաձայնությամբ նախատեսված աշխատանքային պայմաններ.
Աշխատանքային պայմանագիրը կարող է կնքվել ինչպես անորոշ, այնպես էլ որոշակի ժամկետով։ Պայմանագրում կամ հրամանում պետք է նշվի նաև աշխատանքը սկսելու օրը, աշխատավարձի չափը կամ այն որոշելու ձևը, հավելումների եւ հավելավճարների չափը, աշխատաժամանակի ռեժիմը, ամենամյա արձակուրդի տեսակը։ Աշխատանքի անցնելուց առաջ գործատուն կամ նրա լիազորած անձը պարտավոր է աշխատանքի ընդունվող անձին պատշաճ ծանոթացնել աշխատանքի պայմաններին, կոլեկտիվ պայմանագրին, նրա արկայության դեպքում, ներքին կարգապահական կանոններին, աշխատավայրում նրա աշխատանքը կանոնակարգող գործատուի այլ իրավական ակտերին։ Աշխատանքային պայմանագրի կնքման ժամանակ կողմերի համաձայնությամբ կարող է սահմանվել փորձաշրջան։ Փորձաշրջանի ժամկետը չի կարող 3 ամսից ավելի լինել։ Փորձաշրջանի ընթացքում աշխատողը ունի վարձատրության իրավունք առանց որևէ սահմանափակման։